Իսկ հավատում եք խաղաղությանը, որ կլինի։ Այո, ես հավատում եմ։ Հետո ուրիշներին էլ է ձեռնատու, մյուս երկրներին է շրջապատի ասեք թե բոլորին է ձեռնատու է դա խաղաղության։ Ինչպես եք վերաբերվում, որ հարևան երկրից օրինակ բենզին է գալիս Հայաստան։ Շատ լավ։ Դա բիզնես է, տնտեսական հարցերով պիտի անպայման շփվենք։ Կանցնի որոշ ժամանակ ժողովուրդը կգնա եւ կգա։ Նրանք էլ կգան, մերոնք կգնան, իրար հետ առևտուր կանեն։ Ու լավ կլինի։ Ոնց որ առաջ էր։ Խաղաղություն ա բերել։ Դուք հավատում եք խաղաղությանը։ Այո, մի տարի 8 ամիսա ոչ մի սահմանը դեպք չի եղել։ Ինչպես եք վերաբերում, որ օրինակ Ադրբեջանից բենզին է գալիս։ Շատ լավ։ Ինչքան ճանապարհներ բացել է, այնքան Հայաստանի։ Զենք կրակոց կա, դիակներ կան։ Որն է լավ։ Դա ձեր ընդդիմությունը առաջ էլ է եղել, դիակները համ ներսում են եղել, համ դրսում, որ կրակոցել չի ուզեցելնի, իրանք հատուկ ստեղծել են, լարված, որ իրանք լավ թալան անեն, ինչքան անգրագետություն լնի, ինչքան խառը վիճակ լնի, այդ թալանչիների համար լավ է, չէ, լավ թալան են անում, իսկ ինչքան լավ է դպրոցներ են բացվում, մանկապարտեզներ են բացվում, ճանապարհները մարդիկ աշխատանք ունեն, լավ պայմաններում են ապրում, սննդի կետերը լիքը մատչելի բոլորի համար, այդքան իրանց համար վատ է։ Ձեր նախընտրելի վարչապետի թեկնածուն ով է գալիք ընտրություններում։ Ընտրության հարց չի, ստե երկրի ճակատագրի չնելու հարցն է։ Որպեսզի խաղաղություն լինի, պետք է տնտեսական կապերը զարգանա, ում հետ ուզում լինի։ Եթե դու հարևանիդ հետ մի շենքում ապրում ես, կողք հարևանություն չես անում։ Եթե մի բան լինի, կասկածը ձեզ վրա է լինում։ Համաձայնագիրը կա, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները ամենահզոր երկիրն է, ինքը ուզում է խաղաղություն, ուրեմն լինելու է։ Մենք ուզենք, չուզենք, լինելու է դա։ Որ ասում եք հարևանի հետ լավ լինեն։ Բենզինի ներկրումը Ադրբեջանից, ինչպես եք այդ հարցին վերաբերում։ Դե հիմա ինչպես մարդիկ ոնց են վերաբերում։ Հիմա միջև ներկրումը թուրքական ապրանքներն են լցած Հայաստանում, ինչ կապ ունի դա։ Դա ոչ մի նշանակություն չունի։ Հավատում եմ անպայման խաղաղության կլինի։